Անվալ Հոր, եւ Որդու, եւ Սուրբ Հոգու, ամեն։ Հավատն առանց գործերի մեռածը։ Հակոբոս Առաքյալի ուղերձ, երկրորդ գլուխ, 14-րդ տնից ենք ընթերցում։ Եղբայրներ, ինչ օգուտ ունի, եթե մեկն ասի, թե հավատ ունի, բայց գործեր չունենա։ Միթե հավատը կարող է փրկել նրան։ Եթե մի եղբայր կամ քույր մերկ են կամ օրվա կերակուրի կարոտ, ձեզանից մեկը նրանց ասում է, գնացեք խաղաղության, տաքացեք ու կշտացեք, սակայն չտաք ինչ որ անհրաժեշտ է նրանց մարմնին, ինչ օգուտ։ Այսպես էլ հավատն առանցին, առանց գործերի մեռածը։ Ահա մեկն էլ կարող է ասել, թե դու հավատ ունես, իսկ ես գործեր ունեմ, ցույց տուր ինձ քո հավատը առանց քո գործերի, եւ ես քեզ ցույց տամ իմ հավատը իմ գործերով։ Դու հավատում ես, թե մեկ է Աստված, լավ ես անում, դևերը նույնպես հավատում են ու դողդողում, բայց ուզում ես իմանալ, ով սնոտի մարդ, հավատն առանց գործերի մեռածը։ Չէ՞ որ Աբրահամը, մեր հայրը, իր գործերով արդարացավ, երբ իր որդուն Իսահակին դրեց սեղանի վրա զոհաբերելու։ Տեսնում ես, որ նրա հավատը գործի հետ մեկտեղ էր, ու այդ գործերով էր, որ հավատը կատարյալ եղավ, ու կատարվեց գրքի խոսքը, որ ասում է. Աբրահամը հավատաց Աստծուն, եւ դա նրան արդարություն համարվեց, և ինքը Աստծո բարեկամ կոչվեց։ Տեսնում եք, թե ինչպես է մարդ իր գործերով արդարանում և ոչ թե միայն հավատով։ Նույնպես էլ օրնիկ Ռախաբը, չէ՞ որ գործերով արդարացավ, երբ ներս առավ պատգամավորներին և ուրիշ ճանապարհով արձակեց նրանց։ Ուրեմն ինչպես մարմինն է առանց հոգու մեռած, նույնպես եւ հավատն է մեռած առանց գործերի համար։ Ինչ հետաքրքիր խոսքեր է ասում Հակոբոս Առաքյալը, եւ իրոք շատ գործնական, շատ արդիական։ Գիտեք, ամեն օր, եթե ոչ ամեն ժամանակ, ինչքան քնից արթնանում ենք եւ այսօրվա կյանքին ենք հետևում, լուրերն ենք նայում, տեսնում ենք, որ սիրելիներ, Աստծո խոսքից այնքան, որ բացարձակ ճշմարտություն եւ իրոք կյանքի գիրք, իրոք կյանքի խոսք, կյանք տվող, մարդուն հույս տվող, լույս տվող խոսք աշխարհիս վրա գոյություն չունի, սիրելիներ, բացի Աստվածաշունչ մատյանից, բացի Աստծո խոսքերից, որովհետեւ իմաստասերների խոսքեր կկարդան, ամեն տեսակ բաներ կանենք, բայց այդ բաները մարդու հոգուն, ծարաված հոգուն, կարծես թե հագուրտ չի տալիս, մինչև մարդը իր ստեղծող առարջին չի դառնում, իր հոգին չի կշտանում։ Ես ոչ մեկի տեղը չեմ կարա ասեմ, մենակ իմ տեղը կարող եմ վկայել եւ ասել հետեւյալը, սիրելիները։ Մինչև Աստծուն գտնելը, անընդհատ ինչ-որ բաներով իմ կյանքը ուզում էին լցնեին, եւ ասեմ ձեզ, այդ ժամանակ, այդ պահի մեջ ինձ թվում էր, եթե ես այս բանը ունենամ, իմ հոգին կխաղաղվի եւ ես ինձ լավ կզգամ, հավատացեք, մի քիչ հետո այդ ինչի համար, որ տարապում էի, որ ունենայի կամ ձեռք բերեի կամ իմանայի, դառնում է սովորական մի բան, ինչը որ մի քանի ժամանակ ուրիշ բանին էի փափագում։ Բայց Փառք Աստծո, երբ որ Աստված եկավ կյանքիս մեջ, երբ որ ես իր խոսքը ճանաչեցի, իրոք իմ հոգին սկսեց կշտանալ, նորոգվել, ես բավարարվածության զգացում ունեցա, այն ինչը որ փնտրում էի արդեն գտել էի։ Մարդու մեջ այդ դատարկությունը, սիրելիներ, ոչ մի նյութական բարիք, ոչ մի վեհ գաղափար չի կարա լցնի, բացի Աստծուց եւ իր խոսքից։ Այդ տեղը Աստծո համարը, մարդս աշխարհի երեսին ինչքան էլ ապրի, այս ու այն կողմ մեկնի, ինչով ասես վաղվի, ինչ պաշտոն էլ ունենա, միևնույն է, իրա մեջ դատարկություն ա լինելու
Եթե աստված կամ եթե հավիտենական բանով չենք լսում մեր հոգիները, Քրիստոսը ինքն է ասում, ծարավ ես արի խմից, սոված ես կեր, ես եմ կյանքի հացը, բայց այսօր ինչ հաց է լուտենք, ինչ ջուր է խմենք, միևնույն է սովածանալու և ծարավելու ենք սիրելին է։ Ուրեմն փառք Աստծո իր խոսքի համար, և ուրախ եմ, որ դուք շարունակում եք այս աղոթքները, այս 40 օրյա այս պահքի մեջ եղող աղոթքների համար, Տերը թող մեզ զորացնի մեր հավատքի կյանքի մեջ, աղոթքի կյանքի մեջ հետաքրքիր օրհնություններ անի, որ մենք աղոթելով սովորենք աղոթել, մենք աղոթելով սովորենք հարատևություն, երևի մի քանի ժամանակ հետո կլսենք այս մասին, բայց աղոթքի հիմնական այսպես ասած ողնաշարը, որ Աստված էլ է մեր մեջ տեսնում, և այդ երկու կարևոր կետերը քրիստոնյային ասում է, երկու բան կա. Անդադար աղոթի, հա, և ինչ է ասում, անդադար աղոթել, այսինքն մենք հարատևություն ունենանք, որը շատ անգամ չունենք, և չհիասթափվենք, ինչի, որովհետև խնդրում ենք, չենք ստանում, դադարում ենք աղոթելը, հիասթափվում ենք. Այս երկու բաները շատ կարևոր են մեր աղոթքի կյանքի մեջ, որ մենք հարատևություն ունենանք, և ինչ ունենանք, չհիասթափվենք, այլ ինչ անենք, անդադար խնդրող լինենք, թախածող լինենք Աստծոց. Այսօր խոսելու ենք հետաքրքիր մի բանի մասին, և այս խոսակցությունը պետք է զարգացնենք բուրգի նման։ Բուրգը գիտեք, չէ՞ ինչ է, եռանկյունը, պատկերացրեք, բուրգը, սկսում ենք ներքևից բարձրանալ վերև, հա՞։ Առաջի բանը, որ ուզում ենք խոսենք, ինչպես կարդացինք նյութի մեջ, հանրադառնանք նյութին, սա ինչն է, սիրելիներ, մեր հավատալիքներն են, մեր հավատքը։ Ինչի վրա է իմ հավատքը, ում վրա է իմ հավատքը։ Մենք տեսնում ենք, որ Աբրահամը գործնական բան է անում, ինքը հավատում է Աստծուն, և որպես հավատքի արդյունք, որ գործնական է իր հավատքը, ինչ է անում, գործնական քայլեր է անում, քիչ հետո կտեսնենք։ Ուրեմն շատ կարևոր է իմ հավատալիքը, ում եմ հավատում, ինչին եմ հավատում, ինչպես եմ հավատում։ Եթե ես այս բանը իմ կյանքի մեջ ճշտում եմ, շատ տարօրինակ փոփոխություններ եմ ունենում։ Ասում է, հավատում ես, որ մեկ Աստված կա, լավ ես անում, Սատանան էլ է հավատում, և ինչ է անում, դողումը։ Սիրելիներ, այսօր աշխարհի մեջ տեսակ-տեսակ հավատներ կան, բայց որ հավատքն է այսօր կյանք տալիս մարդուն։ Եթե դու ուզում ես տեսնես, դու ճիշտ քրիստոնյա ես թե չէ, ճիշտ հավատքում ես թե չէ, կյանքի մեջ պետք է դա երևա, պետք է արտացոլի։ Քո հավատքը նեղության մեջ կլինես, ուրախության մեջ կլինես, որտեղ էլ որ լինես, ձկան փորի մեջ կլինես, քո հավատքը գործնականում պետք է երևա։ Սատանան էլ գիտի, հավատում է և դողում է։ Հիմա ի՞նչ տարբերություն, իմ ու չարի հավատի մեջ, չէ՞ որ տարբերություն պետք է լինի։ Հավատքը մարդուն կործանում է տանում, հավատքը մարդուն կյանք է տալիս, որ ուղղության վրա եմ ես, որ ճանապարհի վրա եմ ես։ Եթե իմ հավատքը երկինք-երկիր ստեղծող Աստծո վրա է, իրա խոսքի վրա է, և իրա կամքը կատարելու հետամուտ եմ ես, սիրելիներ, և աշխատում եմ, որ իմ հավատը գործնականում այդպես արտացոլվի, ուրեմն ես կտեսնեմ, որ ես ճիշտ ճանապարհի վրա եմ։ Ինչու՞, որովհետև եթե մենք ունենք ճիշտ հավատք, հա, ճիշտ հավատալիքներ, այս հավատքից, այս հավատալիքներից առաջանում է երկրորդ քայլը, որ կոչվում է արժե համակարգ, արժեքներ, արժե համակարգ։ Տեսեք, մեր քրիստոնյաներիս համար հավատալիքը, հիմքը, օրինակ, վերցնենք հավատքի հանգանակը, ի՞նչ է այսի։ Չգիտեմ, այստեղ բոլորը տանգիր գիտեք մեր առաքելական եկեղեցու հավատո հանգանակը։ Ամենք իրակի մենք կանգնում ենք, չէ, պատարակի ժամանակ, մենք էլ միասին դավանում ենք Աստծուն, հա, հավատում ենք մեկ Աստծուն, չէ, ճիշտ է։ Եվ այս հավատո հանգանակը
որ եկեղեցին, չէ, փոխանցեց մեզ եւ այս հավատը փոխանցեց մեզ, շատ կարեւոր է, որ մենք էլ անթերի այս բանը պահենք եւ այդպես հավատանք, ոնց որ առաքյալները հավատացին, փոխանցեցին Աստծո խոսքը իրանց աշակերտներին եւ այսպես ճշմարիտ հավատը փոխանցվեց մեզ. Եկեղեցին փոխանցեց մեզ. Այն ժամանակ ավետարան չի եղել, բայց հավատք է եղել եւ մարդիկ փոխանցել են այս հավատը. Մի օր մեկի հետ էի զրուցում, ասեց ախպեր ջան, իմ չափով հավատում եմ Աստծուն, մեռնեմ Աստծո զորությանը, քնիցս հերնում եմ, խաչ եմ անում, ճամփա եմ ընկնում, գալիս եմ, լավ է, գոհ եմ. Ասի ապրես, լավ է, լավ բաներ ասի, բայց շարունակություն էլ կա, բայց ի՞նչ շարունակություն. Ասի պատկերացրա, կողքիդ նստած տղեն, ես անհավատ մեկն եմ, ախպեր, ինձ այնքան հետաքրքիր է այդ քո հավատը, ո՞նց անեմ, ես էլ այդպես հավատ ունենամ. Ասում է, չգիտեմ. Ես իմ ձևով եմ հավատում. Ի՞նչ է նշանակում իմ ձևով հավատա. Աշխարհում կա ճշմարիտ Աստծուն մոտենալու մի ձև, ճշմարիտ ճանապարհ. Հիսուսը ասաց, ես եմ կյանքը, ճշմարտությունը, ճանապարհը. Եթե ես Քրիստոսով չեմ գնում այդ ճանապարհը, իմ ձևը ո՞րն է. Ավելի ու կայենի պատմություն է հիշել. Կայենն էլ իր ձևով էր ուզում Աստծուն մոտենալ. Աստված ընդունեց, չընդունեց. Շատ կարևոր է սա. Եվ զրույցի ժամանակ ասացի նայի, եթե քո հավատը իրական է, դու պետքա կարողանաս փոխանցես քո հավատը. Հիմա ի՞նչ ենք անում, մենք գիտենք եւ հավատո հանգանակի մեջ, չէ՞, տեսեք ո՞նց ենք իմանում, որ այս մարդը ճիշտ քրիստոնյա է, թե չէ։ Եթե մեկը անգամ հավատո հանգանակի մի բառի, մի խոսքի, մի նախադասության հետ ասում է, ես համաձայն չեմ, այո, ամեն ինչը ճիշտ է, բայց այս բանը չեմ ընդունում, օհո, իր հավատը սասանվող հավատը ճիշտ ճամփի վրա չի։ Մեկի հետ դարձյալ զրույցի ժամանակ ասեց, այո, հավատում եմ, որ Աստված կա, այո, Հիսուսը Աստված է, ամեն ինչ այո, այո ասեց, հավատում ես, որ մեռելների հարություն կա, ասես չէ, այդ մեկը չեմ կարա հասկանամ ու ընդունեմ, ասի վերջ, քո հավատը վերջացավ, առաքյալ ինչ ասում, եղբայրներ, եթե Հիսուս Քրիստոսը մեռելներից հարություն չի առել, փուճա ձեր հավատը, ունայնա, մենք էլ աշխարհում ամենախաբված մարդիկ էինք, որ ընդգանք Հիսուսին հավատացինք, հա, տեսա։ Ուրեմն, եթե չկա հավատ մեռելների հարության, փուճը։ Հլը տեսեք Թովմասը ի՞նչ է անում։ Թովմասը, հիշում եք, Հիսուսի ձեռքը շոշափելուց ասեց, իմ Տեր, իմ Աստված, ընկավ դավանես, չէ՞, բայց ի՞նչ էր անում, չհավատաց, ասկացեց, Թովմասը ով էր, մի հրեա էր, որ հավատում էր, մեռելների հարություն կլինի, բայց չէր հավատում, չէր հասկանում, որ մարմնով հարություն կար առնի մարդը։ Նայեք, Հիսուսը դրա համար ասում, նայի մի կասկացի, ձեռքդ վեր, մցրա, տես է ծափված տեղերն է, եւ Թովմասը տանում ձեռքը տալիս, Հիսուսի վերքերի մեջ անորից մցնում։ Ուրեմն մարդը կարող է հավատա, որ հարություն է լինելու, բայց չհավատա, որ մարմնով հարություն է լինելու։ Հավատո հանգանակի մեջ ի՞նչ ասում, գալոց է նովին մարմնով, գալու է նույն մարմնով, այն մարմնով, որ առաքյալները տեսան, որ Հիսուսը մեռելներից հարություն առավ եւ համբարձվեց, իրենց աչքերը նայում էին, տեսնում էին, թե հարության Քրիստոսը ո՞նց է երկինք համբարձում, ասում էին, ինչի՞ է այդպես աչքերը չռած նայում, այս Հիսուսը, որ սենց գնաց, նույն ձևով գալու է։ Ինչքան կարևոր է կենդանի հարության հավատ ունենալ։ Աբրահամից խոսեցին, կարդացին, Աբրահամի հավատը նայեք, ի՞նչ էր անում, ինքը հավատում էր սիրելիներ, որ եթե իր մինուճար Իսահակին էլ զոհի, այդ մոխիրներից Աստված իրան նորից որդի էր տալու, հարություն էր առնել տալու։ Նայեք, Աբրահամի հավատն էր մեռելներից հարություն, հարության հավատ էր, ինչքան կարևոր բան է սա։ Ուրեմն մենք որպես քրիստոնյաներ այս պահքի մեջ ենք, հլեք ենք ուշադիր նայենք մեր հավատին, մենք անդրադարձ անենք, ես հավատում եմ Աստծո, լավ եմ անում, այո, բայց այս հավատքից պետք է ի՞նչ առաջանա իմ մեջ, հավատքից պետք է իմ մեջ ձևավորվեն, առաջանան ճիշտ արժեքներ,
ճիշտ արժե համակարգ։ Ինչ է արժեքը, ինչ է արժե համակարգը, սիրելիներ։ Այսօր եթե ուշադիր նայենք, ոչ միայն աշխարհի մեջ այսքան շատ եւ ցավոք սրտի քրիստոնյաների մեջ էլ այս արժե համակարգը փոխվում, մարդիկ այն ժամանակ ինչը որ չար է եղել, վատ է եղել, հիմա արժեքները փոխել են, ասում են լավ է, բարի է, ճիշտ է։ Ես որ երեխա եմ, հիշում եմ, որ հանկարծ մեկը բաժանվում էր մեր ազգականների մեջ, ինչ էր լինում, ամբողջ աստուտակը տատիս էր լավանում, իր ձևով անում, ասում էր, քա աման, սենց բաներ էր անում, ասում էր, ինչ է եղել տատին, ասում էր, էս ինչի թորը, հարսը բաժանվավ, ու էդի տրագեդիա էր, դարդուցավ էր ազգի մեջ, օհո, էս ինչի տղեն, էս ինչի աղջիկը բաժանվավ, հիմա, քանի անգամ եք օրը լսում բաժանվում, բաժանվում են, սովորականություն երևույթ լինի, ցավոք սրտի վատ բան ասա, ու բաժանվում են ոնց, գոնե մի քանի տարի ապրեին, հա, ամուսնացած թե չէ մի ամիս, երեք ամիս հետո, կես տարի հետո տեսնում եք բաժանվա, ու դարձել է շատ սովորական բան, արժե համակարգը փոխվել է, մարդը չհարմարվեց, հաջող, իրան, բա մինչև էդ ուր եք նայում, բա աստված ասել է սրտից բանի համար բաժանվի, ասում եմ մեկը չբաժանվի, ինչ որ աստված միացրեց, թող մարդը չբաժանի, բաժանվի մենակ խորնակության պատճառի համար, հա, շատ խիստ է ասում Աստծո խոսքը, բայց այսօր մենք կենցաղային միած սրտից հարցի պատճառով բաժանվում ենք շատ հեշ, ոնց է փոխվել արժե համակարգը, մարդը գողություն է անում, արժե համակարգը փոխել են, անունը փոխել են, ասում եմ պետք էր, վերցրեցի, գողություն չի դա ասում եմ, ես ուղղակի ստեղից տեղափոխեցի գրպանս, նայեք ինչ գունավոր անուններ են ասում, տեղափոխություն են ասում գողությանը, մարնավաճառներին ես նայում, ասում եմ դե գործ անում, բա որ չանի, սոված կմնա, աստվածաշունչը ասում է, կեցեն մարնավաճառները, գործի են դուրս եկել, հա, ինչ ասում, իրց բան է դի, շնություն անողների պորնիքներին ասում աստված պիտի դատի, մենք Աստծո խոսքը դրել ենք մի կողմ, մեր մարդկային արժե համակարգով ասում ենք ոչինչ, բա ինչ անի, թող գնա ուրիշ բան անի, ոչ թե Աստծուն հակառակ բան անի, թող գնա հաց մուրա, ինչ իմանա, ինչ անի, բայց եթե մարդ ուզենա սրբության ճանապարհով ընթանա, աստված պիտի այցելություն անի մարդու, եւ Աստծո խոսքն ասում առաքյալը, եղբայրներ, եթե մեկ ուզում աստված պաշտությամբ ապրի, ինքը շատ նեղություն դժվարություններ ունենալու, ու փառք Աստծո այս բանի համար, այո, եկեք մենք հոժարենք, որ այս ձևի արժեքներ մենք ունենանք, հետո մի քանի տարի հետո կարող ենք մենք սիրելիներ չկարողանանք էլ մեր երեխեքին թորներին ասենք օրինակ, ինչ է նշանակում ամոթ, ինչ է նշանակում թասիմ, նամուս, պատիվ, հարգանք, հլե նայեք ինչքան բաներ են փոխում, բայց որպեսի չփոխվենք ինչ պետք է անենք, պետք է Աստծո խոսքի մեջ մնանք, Հիսուսի խոսքը թույլ տանք մեր կյանքից ներս լինի, որ չլինի թե հանկարծ մեր արժե համակարգն է փոխվի, այո մենք պետք է փոխվենք այնպես ինչպես որ Աստծո խոսքն է ուզում փոխվենք, ուրեմն եթե ես ունեմ ճիշտ հավատք, եվ ինչ եմ անում, այդ հավատքից իմ մեջ առաջանում է ճիշտ արժե համակարգ, Աստված ինչ ասում, պատվիր հորդ մորդ, որ կյանքիդ մեջ երկար ու բարեբեր օրեր ունենաս, ես հավատում եմ այդ խոսքին, իմ մեջ ձևավորվում արժե համակարգ, օհո, ես պետք է իմ ծնողին պատվեմ, շատ ուշադիր լինեմ, երբ որ նոր էի քրիստոնյա դարձել, եկա ասի մամջա, ես հիմա իսկական հավատացյալ եմ դարձել, մամաս մտածում էր, որ ես շեղվել եմ, ինչ որ աղանդավոր եմ դարձել, եւ ասում էր, չէ, դու առաջվա Լևոնը չես, աշկերը փոխվել են եւ այլն, ասում եմ, մամ ջան, ի՞նչ եմ առաջվան, էլի քո երեխեն են, հիմա քեզ իսկական եմ սիրում, չէ, ասում եմ, պետք չի ինձ տենց, ասում եմ, մամա, ես որ փոքր էի, քո պայուսակից դու որ գործից գալիս էիր, գողություն է անում, փող էի վերցնում, դու ինձ ասում էր գնա այս արա, ես էլ մի ավելներ դնում էի գրպանս, դու չգիտեիր, չէ, չէ, ասում եմ,
Բարը մամ ջան, ես ներեցում եմ քնծրի Աստու առաջ, որ ես այլևս այդպես վատ բաներ չեմ անել, չէ ասում եմ։ Էլի արա, բայց դու առաջվա լեգոնը դարձի։ Այ քեզ բան։ Ես չեմ ասում հոստը։ Բայց հիշում եմ, որ եղբայրներից մեկը, երբ որ ես դարձի եկա ինձ ասեց Լևոն, այս աշխարհի մեջ կա հակառակորդ, Սատանա, որ ինքը Աստծո դեմ է պատերազմում եւ ինքը ամենամտերիմ մարդկանց միջոցով հարցակվելու է քո վրա։ Ես ասում եմ, լավ, ծնողիցս մտերիմ ով ունեմ։ Դու մի ասա, էսի գնացելի մամայի միջոցով ինձ ի՞նչ արա, փորձում ասում, չէ, դու հետ կամ ներ ճանապարից էլի առաջվա Լևոնը դարձի։ Բայց ինչ լավա, որ ես հետ չդարձա, փառք ասում։ Ինչ լավա, որ ես լսեցի ասում, ոչ թե ծնողին այդ պահի մեջ։ Հիմա ի՞նչ եղավ, արժե համակարգ։ Բայց եթե չլիներ Աստծո այդ պատվիրանը, ես չհավատայի, որ դա Աստվածը ասել, ի՞նչ կանեի, կփոխվեր իմ արժե համակարգը։ Լավ, մամաս է ասում, սպասի անեմ։ Ինչքան կարևոր է սա, որ մեր արժե համակարգը, մեր ներսի արժեքները կայուն մնան։ Մեր ժողովրդի մեջ նաև դարձա։ Ինչ ենք սես ծանր վիճակների մեջ հայտնվել։ Շատ անգամ մարդկանց հետ խոսում էի, ուրեմն, հենց այսօրվա մի դեպ պատմեմ, թարմ։ Առավոտյան վեր եմ կացել, որ պետք է գա, տեսնեմ մեր բակում, բակում շատ մեծ շինարարություն են անում։ Բակը սենց գեղեցիկ բարեկարգում են, որ կանաչ խոտ լինի, մարդիկ նստեն։ Մեկ է տեսնեմ մի տարիքոտ պապիկ, դույլերը վերցրել, ավազը հոճի կրում։ Մոտեցա ասի, մի րոպե սպասի, ես ինչ ես անում։ Չլսելու է տվել, գնաց։ Ասում եմ, հլը կամնի, ինչ ես անում, ուր ես տանում ես ավազը։ Դե ինձ թողել են, ով է թողել, ոչ մեկ էլ թույլ չէր տվել։ Ինքը իրանով կրում է, գողանում, ասում եմ, առածդ վատ բան է, պապի, ես ինչ ես անում։ Ասում եմ, պետք է ինձ։ Գողանում է։ Վերջ։ Հիմա այս տարիքով մարդուն դե արի բացատրի ինչը ինչոց է։ Մարդու մեջից պետք է փոխվի։ Իրան չգիտեմ, միգուցե տարիներով ասել են, կարում ես, բաշարում ես, արա, բաշարելու երկիրը։ Բաշարելն է գողությունն է։ Բայց Աստված ասում է, լրիվ այդ տեսակ բաշարողները դժոխք են գնալու, եթե չապաշխարեն։ Որտեղ է գրած, պատվիրանում ասում է, մի գողացի, ես գողանում եմ, անունը դնում եմ, պետք է, բաշարում եմ, կարողանում եմ, անում եմ, է հետո։ Երբ պետք է մեր ներսի մարդը փոխվի, մեր ներսի արժե համակարգը, տեսեք ճիշտ հավատքը որտեղ է արտացոլվում։ Ճիշտ հավատքից պետք է փոխվի մեր արժե համակարգը, իսկ ով որ ունի ճիշտ արժե համակարգ, այդ համակարգից էլ բխում է ինչը, մեր կենցաղը, գործնական կյանքը, երրորդը, բուրգի գագաթը։ Ուրեմն հիմքը ո՞րն է բուրգի, ճիշտ հավատք ունենալը, հավատալիքը։ Երկրորդ, որից բխում է ինչը, մեր արժե համակարգը։ Եվ երրորդ, եթե մարդ ունի ճիշտ հավատալիք, ճիշտ արժե համակարգ, դրա վրա լինում է, առաջանում է ինչը, գործնական հավատը, ինչը որ խոսում է, հավատքը առանց գործերի մեռածը։ Մեկ է այդ խոսում էի, ասում եմ, եղբայր, հիմա այստեղ գումար է ընկած, դու գումարը վերցնես, դա գողություն է, թե չէ, ասում է, ոչ։ Ասում եմ, մեծ այդ գումարի կողքն էլ օրինակ լուկ է դրած, այդ լուկի կափարիչը վերցրել տար, գողություն է, թե չէ, ասում է, այդի գողություն է, ինչ է, ասում է, այդ ինձի պետ չի։ Ուրեմն ինչ իրան պետք է, որ տանում, անունը դնում է, գողություն չի։ Զարմացա, այ քեզ մամ։ Նայեք մեր ժողովուրդը ինչքան դժվար է կարողանում իր ծանր վիճակից դուրս գալ։ Քանի ընտրություն եղավ, էլի մարդը գումարը վերցնում է, ի՞նչ անում։ Ինքը ասում է, ես գումարը վերցնեմ, ի՞նչ իմացամ, որ ես վերցրել եմ, կգնամ էլի իմ ուզածին կընտրեմ։ Ասում եմ նայի, քո հավատքից, քո արժե համակարգը արդեն փոխվեց, դու քո մեջից տեսնում ես, որ դու այդ մարդը չես այլևս։ Մարդը չտեսա, ով տեսա, Աստված տեսա։ Դու ում ես դրել խաբում, ինքդ քեզ։ Ում ապագան ես վաճառում, քո երեխու։ Չէ՞ որ այդ փող տվողը գործնական քեզ գումար է տալիս։ Դու ինչ ինքը ծախսես, չես ծախսես, այդ իրան հետաքրքիր չի։ Կարևորը դու իրանից վերցրել ես։ Եվ դրա համար թե այդ մարդու առաջ, եւ թե Աստծո առաջ պատասխանատվություն ենք կրել։ Բա ո՞նց ես դու խաբում, ո՞ւմ ես խաբում։ Տեսեք մեր արժե համակարգը,
մեր հավատքի մեջ ո՞նց է կատաղված, մենք ո՞նց ենք կարողանում գործնական քրիստոնեությունը ապրենք, շատ կարևոր է սա։ Աբրահամի մոտ ո՞նց էր սիրելիներ, եւ կարդում ենք այստեղ ինչ ասում է, եթե մեկը հավատք ունի, այն մեկն է գործ, ասում է՝ դու ինձ հավատքը ցույց տու, ես էլ իմ գործը, բայց առաքյալը ասում է՝ հավատքը առանց գործերի մեռած է։ Ինչպես որ մարմինն է մահանում առանց հոգու, այնպես էլ ինչը, իմ հավատն է մեռած առանց գործնական կյանքի։ Այս պարքի օրերի մեջ մարդիկ մտածում են մենակ աղոթել, բա աղոթքի թե զուգահեռ ո՞ւր ա քո գործերը։ Գործնական բան է ասում առաքյալը, ասում ա քո քույրդ, եղբայրդ, մեր կենկամ օրվա կերակուրի կարոտ, ձեզանից մեկը նրանց ասի, գնացեք խաղաղության, կարգացեք, ինչ գիտեք արեք, սակայն չտաք ինչ, որ անհրաժեշտ է նրանց մարմնի, ինչ օգուտում եք։ Ինչքան կարևոր է, որ մենք մեր հավատքը գործնականում ցույց տանք։ Եվ երբ որ մարդը այսօրվա աշխարհի մեջ տեսնի, ինչ են ասում, այ իր հավատը կենթանի հավատ է, որովհետև գործն է տեսնում մարդը եւ ասում, այս է կենթանի հավատը։ Ուրեմն եկեք աղոթենք Աստծուն եւ խնդրենք, որ մենք էլ այդ կենթանի հավատ ունենանք։ Մենք էլ կարողանանք ոչ միայն մտածածին լինենք, այլ իրոք մեր ներսի արժեքները փոխվի։ Մարդիկ այն ժամանակ ասում են, բա Քրիստոսի անունն է այն վրա, ես ո՞նց կարամ թույլ տամ սենց ապրեմ, մարդկանց սենց անպատվեմ, այս ձևի վարք ունենամ, այսինքն իրանց հավատքից ճիշտ գործնական կյանք է փոխում։ Իսկ այսօր մարդիկ քրիստոնյաները հեշտությամբ եկեղեցի ա գնում, մոմը վառեց, աղոթք արեց, հելնում ա, նորից նախանձում ա, բամբասում ա, անպատվում ա, օգնության տարիք ունի մեկը, չի գնում օգնի, ասում ա, ինձ պետք ա տեղիցս շարժվեմ, ես էլ եմ օգնած։ Բա որտեղ ա երևում քո հավատքի գործը, հենց այդտեղ պետք ա երևում։ Ուրեմն, սիրելիներ, որպես քրիստոնյաներ, եկեք հլ առադարձ անենք, իմ հավատքը, եթե ճիշտ հավատք ունեմ ես, պետք ա տեսնեմ, որ իմ մեջ այդ հավատքը ճիշտ արժեքներ ձևավորում ա, թե ոչ։ Եվ եթե կան ճիշտ արժեքներ, ես տեսնեմ իմ գործնականի մեջ այդ արժեքները ո՞նց է արտացոլվում։ Այսօր շատ կարևոր է այս բանի մասին մտածելը, շատ կարևոր է։ Բոլորն էլ այսօր Հայաստանում ում կանգնեցնեն, խոսեցնեն, անունով քրիստոնյա են, բայց որ ման գաս մարդու հետ ապրես, տեսնում ես ինչը, որ այս մարդը հավատքի հետ կապ չունեցող մարդ է։ Հիսուսը դրա համար ասում, ծառին ճանաչեք պտուղից։ Եթե մեկը ճշմարիտ կենցաղավարություն ունի, ինքը ճիշտ քայլ անում, ճիշտ գործ անում, ուրեմն իր արժե համակարգից ելնելով այս բանը, կերծ մարդիկ, կերծ գործեր անողներին շատ հեշտ է տարբերում, շատ հեշտ, Աստված սովորացրել է այդ ձևերը, բայց կարևորը սա է, որ իմ գործնական կյանքը բխի իմ ներսից, իմ սրտից, դա իմ սովորական վիճակը լինի, բնականոն վիճակը լինի այդպես ապրելը։ Եվ սրա համար, որպեսի մենք այդպեսի կյանք ունենանք, պետք է այսօրվանից սկսած քայլ-քայլ մենք վարժեցնենք այդ բանին։ Շատ դժվար է խասյակները, բնավորությունները փոխել, բայց երբ որ մենք ապավինում ենք Աստծուն և խնդրում ենք, որ մեր հավատքը գործնական դարձնի, մենք քայլ-քայլ ուժուր բաների մեջ սկսում ենք սովորել, սկսում ենք առաջանալ Աստծո մեջ։ Ուրեմն կարևոր է սա։ Միշտ եկեք այս երանգյունը, այս բուրգը հիշենք, հա, ինչպիսին է իմ հավատը, ում եմ հավատում, ինչի վրա է իմ հավատը, այդտեղից բխում է մեր արժե համակարգը։ Իսկ եթե մեկը իր մեջ ձևավորում է ճիշտ արժե համակարգ, նշանակում է իր կյանքի մեջ էլ կսկսի այդ բանը անել։ Օրինակ տեսեք, երկու մարդ, մեկը ասում է, կախարդի մոտ գնալը ճիշտ է, այն մեկն էլ ասում է, ճիշտ չի։ Ով որ ասում է, ճիշտ չի, ինքը հենվում է իր հավատի վրա, հենվում է Աստծո խոսքի վրա, որովհետև ասում է, տես, Աստված ասել է, սա մեղք է, վատ բան է։ Իսկ այն մեկը, որ ասում է, ճիշտ է գնալը, ինքը ինչ է անում, իր համար եղած չեղած Աստված մի հաշիվ է։ Այդ պահին իրան տենց է հարմար, իրան պետք է, ինքը իր ներսի այդ արժե համակարգից դրդված է այդ բանը ասում։ Մեկը հավատում է խաչի զորությանը,
Մեկը տեսնում ես մարդը, որ հավատում է աչքի ուլունքին, թշին, նալին, թուղթու գրին, չգիտեմ ինչին, եւ ինքը դառնում է սնա հավատ։ Մեր երկրի մեջ ինչ է կատարվում, տեսեք, մարդիկ թողած ամեն ինչը, ճշմարիտ հավատքը թողած, ընկած է երկրորդային բաներ, ամեն ինչ անեմ, ինչա փրկեմ, փրկվեմ, ես վիճակից դուրս եմ, պետք է կախարդին դիմեմ, պետք է, չգիտեմ, գուշակին դիմեմ, ես մեկին, այն մեկին, բայց տեսնում ենք ապարդյուն։ Ուրեմն մենք եկեք այսպիսի քրիստոնյաներ չլինենք, մենք եկեք ճիշտ հավատք ունենանք, եւ այդ հավատքը ճիշտ մեր մեջ արժեքներ ձևավորի։ Ինչ է նաև այս ճիշտ արժեքը, համակարգը, տեսեք, աշխարհի վրա սիրելիներ, բոլորը դեռ քաշ տեղակեր, գոյություն ունեն ինչ, անփոփոխ արժեքներ, աշխարհը որոշել է, որ այս բանը ընդունում ենք, որ 1 կիլոգրամը, վերջ, աշխարհի բոլոր երկրները կշռա քարեր են ստեղծում, համեմատում են, որ այս 1 կիլոգրամի հետ համեմատելով տեսնում են, որ սա էլ է 1 կիլոգրամ։ Եվ ցանկացածս, որ գնում ենք շուկա առևտուր անելու, ասում ենք մեզ 1 կիլոգրամ խնձորտու։ Ո՞նց է վաճառողը իմանում, որ այդ խնձորը 1 կիլոգրամ է, թե ոչ։ Ո՞նց։ Ինչ է անում, որ իմանում է։ Ապրել, կշռելուց ի՞նչ է դնում մյուս նժալի։ Ինչ քար։ Իտալիայում ու Հայաստանում 1 կիլոգրամը նույնն է, նա։ Ապրես, նույնն է, նա, չէ՞։ Ամերիկայում, աշխարհի որ ծայրեր գնան, ձգողության ուժը կա, չէ՞։ Մտածա, թե չէ։ Ճիշտ է, նույնը չի, այն առումով, որ մտածում ենք ձեզ 1 կիլո 800 գրամը։ Հասկացանք, ես ուրիշը։ Տեսեք, ես էլ արժե համակարգ, նայ, ժողովրդի մեջ էդ էլ ձևավորվել է։ Ախպեր, ինչ էլ անեմ, մեկը խախում են, էսը։ Բայց եկեք չհաշտվենք դրա հետ, այտենց չի, վատ բան է։ Աստծո խոսքը ինչ ասում։ Տիրոջ աչքի առջև պիծ են, չէ՞, այն կշերտները, որով փոխված են։ Հիմա ի՞նչ է տեղի ունենում։ Ես դնում եմ 1 նժալին այդ 1 կիլոգրամանոց կշռաքարը, խնձոր կկշռեմ, չգիտեմ ինչ կկշռեմ, 1 կիլո է գալիս անում։ Այսինքն ինձ պետք էր 1 էտալոնային արժեք, որ ես դրա հետ համեմատելուց իմանամ, որ սա 1 կիլոգրամ է։ Հիմա եթե իմ սրտի մեջ ես ունեմ Աստծո իր խոսքը, ի՞նչ եմ անում։ Մեկը ինձ ինչ գա ասի, ես ում հետ պետք է համեմատեմ։ Իմ կշռաքարի հետ, իմ արժե համակարգը կշռված պետք է լինի։ Բերեմ համեմատեմ, օհո, ասում են գողություն արա, բայց իմ մոտ կշռաքարը ասում է գողություն մի արա, պատվիրան ունեմ, մերժում եմ այս բանը, վերջ։ Ինչքան կարևոր է այս էտալոնային արժեքը մենք ունենանք Քրիստոսնա։ Մենք Քրիստոսին, որ մեր մեջ ունենանք, ամեն ինչը կհամեմատենք, կտեսնենք, եսի չարը թե վատ։ Ոնց որ Աստծո խոսքը ինչ ասում է, ամեն բան քննեք, բարի, ամուր բռնեք։ Քննելու համար նախ ես պետք է այդ արժեքը ունենամ, որ դրա հետ համեմատեմ, իմանամ, եսի չարը թե բարի, սա քխա թե պուպուշը, պետք է ես ունենամ այդ լավը, չէ։ Մի օր մեկին ասում են, կերծ դոլարները ո՞նց տարբեր են, ու այս մարդը սկսում է այդ կերծ դոլարները հավաքել, ուսումնասիրել, որ իմանա այս կերծը, թե ճիշտ, մեկ այդ մարդը լավ բան ասում, ասում ախպեր ջան, ավել ավա դու իմանաս ճիշտ դոլարը ո՞րն է, հենց կերծը լի բեր համեմատի ճշտի հետ կիմանաս։ Հիմա եկեք մենք ճիշտ Աստծուն հավատանք, իր խոսքը ճշմարտությամբ մեր մեջ պահենք, ում հետ էլ որ իմանանք, իմանանք, եսի աղանդավորը, թե չէ, ինչի է ժողովուրդը ընդնում ազնեցությունների տակ, որովհետև ճշմարտությունը չունի իր մեջ, ով ինչ ասի հավատում է դրա, բայց ինքը իր մեջ, որ կենթանի հավատ ունենա, ճիշտ Աստծուն հավատա, Աստծո խոսք գոնե իմանա, ինչ կանի, կասի հետիս անցի Սատանը, ոչ թե կասի վայ, այս մարդը սենց ասեց հիմա, բայց ինքան լավ էր խոսում, այնքան հաճելի էր զրուցում, այդ լավ խոսալով, հաճելի լինելով քեզ դժոխք կատարում, բայց եթե դու իմանայիր Աստծո խոսքը, կիմանայիր, որ այդ հաճելի զրույցը, լավ խոսքը չարի բանա, ոչ թե Աստծուց, այլ չարից է, դու կզգուշանայիր արդեն, այստեղ է, որ տիրոջ խոսքը ինչ ասում, իմ ժողովուրդը կորչում է գիտություն չունենալու պատճառով, շատ անգամ մեզ ասում են, ո՞նց պայքարենք այդ աղանդավորների դեմ,
Մենք միշտ մի բան ենք ասում. Պայքարի ինքդ քեզ փոխելով։ Երբ որ դու քեզ փոխես, երբ որ ամեն մեկս ճշմարտության մեջ կայանանք, դու էլ որ չդառնաս ավանդավոր, մեծ փոփոխություն ա, մեծ նվաճում։ Բայց մենք ընդդած ուրիշների մասին ենք մտածում, բայց մենք մեզ կորցնում ենք, ի՞նչ օգուտ։ Ուրեմն այս արժե համակարգը շատ կարևոր ա, որ անշարժ լինի։ Վերջի բանն էլ ասենք, վերջացնենք։ Մի օր մեկի հետ էի խոսում, ասեց, ես ախպեր ջան, ծախվող մարդ չեմ։ Ասի, ի՞նչ լավ ա, որ այս մարդը սենց ա մտածում, ասի, պատկերացրու քեզ բերեն $5,000 տան, քո ընկերոջը, որ ասեն, ընկերոջդ մասին, այսպիսի բաներ, մեզ միշտ ասա, ասես, չէ ասում ա, ես ոտ ես տղա չեմ, որ ասեմ, 5,000 տան չեմ ասի, ասի, բա որ 10,000 տան, սենց գլուխն ա քորում, ասում ա, կմտածեմ, օհո, ու այսինքն քո արժե համակարգը, ամուր է մինչև $5,000, դրանից ենքում հլը դու պտի մտածես, ի՞նչ օգուտ է, վերջ, քո գինը կշանակում է այդ կրնը, բայց անփոփոխ մարդը, կայուն արժեք ունեցող մարդը, գիշեր լինի, ցերեկ լինի, 10 միլիոն կտան, ամբողջ աշխարհը կտան, ինքը ի՞նչ է ասում, ոչ, ձեր այո թող լինի այո, ոչը թող լինի ոչ, բայց մենք ի՞նչ ենք անում, շատերիս համար ցավոք սրտի, կարիքը ստիպում ա, որ մենք նսեմանանք, ստորանանք, ուրանանք մեր հավատը, ոնց որ այս վերջի դեպք եղավ, ինչ որ մի 1000 դրամանոց, չգիտեմ, թեյնիկ ասեմ հեռուստացույցի համար, մարդիկ տան իրար գլուխ բացեն, այս ա մեր հավատը, ինչ որ մի պաշտոնի համար ընկերոջս վրայով անցնեմ, ճզմեմ, այդ 2 կոպեկը ձեռք բերելու համար ազգականի սխափեմ, 8 տունը տարիներով ապրել եմ, ծնվել, մեծացել եմ, վերջում սարքեմ գրքներին գողանամ։ Այս ենք մենք, ցավոք սրտի։ Այս ինչը, հավատքի հետ կապ չունեցող մարդիկ է, անունը ինչ ուզում ես դիր, բայց Աստված մեզ ուզում ա, որ մենք փոքր բաներից սկսած հավատարիմ լինենք, մեր հավատը չծախենք, չվաճառենք։ Վարդան Մամիկոնյանը այդ սրբերի հետ գնացին, նահատակվեցին, ասին, քրիստոնեությունը դա մեր քաշին ա, շորը չի, ո՞նց եք ուզում դուք անեք։ Այսօր շատ մարդիկ հեշտությամբ շորի նման հավատքը պատրաստ են հանել տան մեկին։ Եսավի ու Հակոբի պատմության նման մեկ աման ապուրի համար պատրաստ եմ անդրանիկությունս վաճառել։ Է հետո սենց ուր ենք մենք գնալու, սիրելիներ, ուր ենք մենք գնալու, երեխա ենք, չարություն ենք անում, մեր ծնողները մեզ էին ծեցում, ինձ էին ծեցում, ասում եմ, մամա, բայց ես չեմ մեղավորը, ինձ էին ծեցում, որ հարևանն էլ տեսնի, որ իրա երեխու պատժի, ասի, աման, ամոթա, տես, բայց այսօր տես բաները վերացան, ամոթը, աման, 4 պատից խոսքը չհելնի, տան մեջ բարձր չխոսանք, չգորանք, այս բաները վերացան, գիշերը, ուշը, ամոթը, աղմուկ չանենք, այս բանը սենց չանենք, քիչ-քիչ էս լավ բաները ի՞նչ ա լինում, հելնում ա ժողովրդի մեջից, բայց եկեք Աստծո խոսքին դառնանք, լսենք Աստծուն, և մեր հավատը նորոգենք, այս չար աշխարհի մեջ մենք էլ լույսը լինենք, աղը լինենք, պահպանողները լինենք կենդանի հավատի, և Աստված սա է ասում, որ մենք պահպանելով կարողանանք այդ հավատը մեր սերունդներին փոխանցել, ուրեմն եթե մեկը չի կարողանում իր հավատը փոխանցել ուրիշին, թող գնա լավ մտածի, ինքը ճիշտ հավատի մեջ ա թե չէ, այսօր խոսում էինք, մեր քույրը ասում ա, երեխա է հելում, տեսնում էի տատս չոքում էր, ձեռքերը սենց էր անում, բաներ էր անում, ասում էր, որ սենց չլինի, այդ տատու արածը 1000 տարի ա հիշում ա, ու իր կյանքը փոխեց, այսինքն ես 1000 տարեկան եմ, էլի տարածի չհասկանան, Աստծո մոտ 1000 տարի, մի օրը, մի օրն է 1000 տարի, բայց ի՞նչ եմ ուզում ասեմ, սիրելիներ, տեսեք, այդ փոքր կենցաղավարությունը այդ տատիների, հա, որ հավատարիմ ձևով Աստծուն է հավատացել, ո՞նց է ազդել մարդկանց վրա, ո՞նց են կարացել իրան գործնական փոխանցել, ասում ա, տատս ձեռքս բռնած ինձ եկեղեցի էր տարում, մեծացել է ու նորից եկեղեցի ա դնում այդ մարդը, որովհետև իրա տատին գործնական արել է այդ բանը, ուրեմն եկեք մենք էլ ապրենք, մեր հավատքը ստիշ չլինի, օդի մեջի չերևացող մտածածին բաներ չլինի, այլ կենդանի լինի,
որ մարդիկ մեր հետ շփվելուց, խոսելուց, մեր հետ ապրելուց Քրիստոսին տեսնեն, ոչ թե տեսնեն մեր անձերը, մեր փոխված արժեհամակարգը, մեր սրտից հավատալիքները, հա, ապա ամուր Քրիստոս վերմի վրա կանգնածին է, Տերը թող օրհնի, զորացնի իր անվան ու պարքի համար, ամեն։